Բարև ձեզ։ Էկոնոմիկսի հերթական թողարկումն է։ Այսօր խոսելու ենք անշարժ գույքի շուկայի մասին։ Այս շուկան շատերին է հետաքրքրում, քանի որ շատերն են ցանկանում բնակարան ձեռք բերել, վաճառել։ Վերջին շրջանում բավականին մեծ հետաքրքրություն ունի բնակարանների գները, դրանց ուշացումները, կառուցապատման հետ կապված խնդիրները, վարկերի ձեռքբերման հնարավորությունները եւ այլն։ Այս թեմաներով խոսելու ենք ML Mining ընկերության գլխավոր տնօրենի առաջին տեղակալ Վարդան Մարությանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Մենք ենք շնորհակալ այս նախաձեռնության համար եւ իրավի հանրությանը խիստ հետաքրքրող հարցեր եք բարձրացրել։ Պարոն Մարության, մի քանի վիճակագրական տվյալներին անդրադառնամ։ 2024 թվականի 5 ամիսների կտրվածքով շինարարության ոլորտը 14.9% աճ արձանագրել, բավականին բարձր աճ, ընդհանուր, ասեմ, տնտեսական ակտիվությունից ավելի բարձր։ Այս տնտեսական աճի կամ շինարարության աճի մի զգալի մասը, մոտ 46% ապահովել է բնակարանաշինությունը կամ անշարժ գույքի շինարարությունը։ Այսինքն մեր շինարարության ոլորտի աճը հիմնականում ապահովում են բնակարանաշինության միջոցով։ Հատկանշական է նաև, որ այդ շինարարությունը հիմնականում ֆինանսավորվում է մասնավոր հատվածի կողմից, այսինքն մասնավոր ներդրումներն են բավականին ակտիվ այստեղ։ Եվ այսինքն մասնավորը տեսնում է իր հետաքրքրվածությունը շահ այս ոլորտում։ Եվ մյուս կարևոր այսպես տեղեկատվությունը, որ մարտ ամսից սկսած մենք ունենք Երևան քաղաքում բնակարանի վաճառքների նվազում։ Ես կուզենամ այս իրավիճակը այսպես մասնավորի կառուցապատողի աչքերով այսպես մեկնաբանեք, ներկայացնեք, ինչով է պայմանավորված սա, հա, մի կոմից ունենք աճ, մյուս կոմից վաճառքի ծավալների նվազում, գները հիմնականում մնացել են նույն մակարդակի։ Շատ բարի։ Այսօրվա կառուցապատման ոլորտի իրավիճակը նկարագրելու համար պետք է մի քիչ ակունքներից գանք, հա, որտեղ էր այս ոլորտը մոտ 10-15 տարի առաջ, միգուցե մոտ 20 տարի առաջ, ինչպիսի զարգացում, էվոլյուցիոն զարգացում ապրեց եւ ուր հասավ հիմա։ Եթե մենք դիտարկենք մինչեւ 2008 թվականի ֆինանսատնտեսական ճգնաժամը, որի նախորդիվ թերևս ամենամեծ աճն էր, հա, անշարժ գույքի շուկայում, ապա իմ անձնական կարծիքով դրա պատճառները կամ դրդապատճառները միանգամայն այլ էին, քան օրինակ մենք ունենք 2014-15 թվականից հետո։ Մինչև 2008 թվականը, երբ մենք ունեցանք անշարժ գույքի շուկայի, իհարկե ոչ այսպիսի տեմպերով, հա, աճ, զարգացում, վաճառքների աճ, իդեպ այս ժամանակ հնայի մոտավորապես 26% ներ կազմում շինարարության ոլորտը, սա բավականին մեծ ցուցանիշ էր, ներկայումս շատ ավելի համեստ ցուցանիշ է, հա։ Դե դա նաև հնայի ճյուղային կառուցվածքի փոփոխություններով է պայմանավորված, բայց արդարացիորեն ճիշտ եք։ Իմ կարծիքով այդ ժամանակ պատճառները միանգամայն այլ էին, տեսեք, մենք ունեինք ավելի մենաշնորացված տնտեսություն, որտեղ գործնականում X գործարարը ունեն, նախ ասենք, որ կառուցապատումը այդ տարիներին սկսեց աճել, զարգանալ կենտրոն համայնքից, եւ շատ քչերն էին դիտարկում, օրինակ արվարձաններ, հա, ավելի բևեռացված հյուսային պողոտ, Աբյուզան, դա իրավացեք։ Եվ այդ ժամանակ աճի հիմնական պատճառը տնտեսության այդ բնորոշիչն էր մենաշնորային։ Ինչի, եթե փորձենք ավելի մաչելի բացատրել մեր ունկնդիրներին, մարդը զբաղվում էր գործարարության որևէ ոլորտով, որևէ գործարար, հա, օրինակ պատուհան էր արտադրում կամ կահույք էր արտադրում, ունենում էր աճ, ունենում էր զարգացում, ունենում էր կանխի գումարի կապիտալի հավելուրդ, որը ցավալիորեն այլտեղ չուներ ներդնելու, նա չէր կարող օրինակ որևէ ապրանք ներմուծել, նու չակերտավոր չէր կարող, հա, ոչ թե ինչ որ իրավական կամ ֆորմալ տիրույթում, բայց այդպիսինն էր այդ ժամանակվա իրողությունը։ Եվ միակ տեղը իր կարծիքով ապահովված, կյանքը ցույց տվեց, որ չէր սխալվել, կարող էր նա ներդնել այդ հավելուրդը իր կապիտալի, դա անշարժ գույքի շուկան էր։ Լավ, ինչքան կարող էր օրինակ, չգիտեմ, բազմոց արտադրողը կամ X գինի արտադրողը ունենում էր աճ, զարգանում էր տնտեսությունը, ընդհանուր աճի փուլում էր, եւ այդ ավելցուկային գումարները պետք էր ինչ որտեղ ներդրվեր, կանխի գումարով պահելը վտանգավոր էր, ռիսկային էր, եւ միակ տեղը դա անշարժ գույքի ոլորտն է։ Սա առաջին պատճառը իմ կարծիքով։ Երկրորդ պատճառը, եկեք չմոռանանք, որ մենք 90-ականների սկզբից մեծ արտագաղթ էինք ունեցել, եւ մեր հայրենակիցները, ովքեր գտնվում էին Սփյուռքում,
արդեն հասել էին որոշակի կայացման փուլ, օրինակ մարդը գնացել էր Միացյալ Նահանգներ կամ Ռուսաստանի Դաշնություն, որևէ բիզնեսով էր զբաղվել, սկսել էր վարձու աշխատանքից, հետո բիզնես էր հիմնել, կրկին առաջացել էին որոշակի եկամուտներ եւ իր զավակների համար որոշակի կապիտալ էր ուզում Հայաստանում ձեռք բերել։ Սա երկրորդ պատճառը, երրորդ պատճառը աշխատանքի ներքին միգրացիան էր իմ կարծիքով, հա։ Մենք ճիշտ է խորհրդային միության սերունդ չենք, բայց եթե մեր ծնողների, մեր, հա, ավելի ավագ սերնդի օրինակով դիտենք, խորհրդային միության տարիներին երիտասարդությունը մարզերից գալիս էր մայրաքաղաք, կրթություն ստանում կամ, չգիտեմ, կրթօջախներ կային նաև մարզերում, եւ որպես կանոն վերադառնում էր կրկին մարզ։ Ինչի՞, որովհետեւ այնտեղ երաշխավորված աշխատանք ուներ, այդպիսին էր համակարգը, հա, սովետական միության։ Բայց իրողությունը միանգամայն այլ էր, հատկապես 2000-ականների վերջից, երբ որ խոշոր արդյունաբերական շատ ընկերություններ, ձեռնարկություններ մարզերում դադարեցին գործել, եւ այդ ուսումը ավարտելուց, ուսումնառությունը ավարտելուց կամ անգամ առանց ուսումնառության մարդիկ զգտում էին, որտեղ այլ ելք չկար աշխատանք գտնել Երևան քաղաքում։ Այո, համաշխարհային տենդենցիա էր։ Մեզ մոտ ուղղակի ավելի ցայտուն էր արտահայտված, պայմանավորված այդ կարգերի փոփոխությամբ, հա։ Եվ բնականաբար մարդը տեղափոխվում էր Երևան, բոլորը չէ, որ ունեին բնակարան, բնակարան ձեռք բերելու պահանջարկ էր առաջանում։ Առաջանում էր պահանջարկ, այդ մարդը չէր առնելու Հյուսիսային Պողոտայից, առնելու էր Մալաթիա Սեբաստիայից կամ Նոր Նորքից, փոխարեն այնտեղի վաճառողը մի փոքր միգուցե ավելացնելով կամ կրկին, հա, դրսի հայրենակիցների օգնությամբ գնալ վեր կենտրոնում երկրորդային շուկայից, նայել իր հերթին գնալ վեր նորակառույցից առներ, այս տենդենսն է շղթաներ, որ նպաստեց։ Համաշխարհային ֆինանսատնտեսական ճգնաժամով պայմանավորված մենք ունեցանք վաճառքի անկում այդ տարիներին, հա, գները որոշակի նաև նվազում ունեցան, որը սակայն ավելի առաջանցիկ տեմպերով սկսեց աճել 2014-15 թվականից պայմանավորված եկամտային հարկի վերադարձի ինստիտուտի ներդրմամբ։ Այդ փուլի համար, որպես տնտեսագետ, ոչ թե որպես կառուցապատողի ներկայացուցիչ, կարծում եմ, որ դա շատ արդարացված որոշում էր եւ բազմաթիվ սոցիալական խնդիրներ լուծեց, հա։ Համաձայն, իդեպ, այս ծրագիրը, երբ որ վերես, նպատակը սոցիալական չէր, նպատակը տնտեսական էր, շինարարության ոլորտին աջակցությունը, որտեղ բազմաթիվ շենքեր կային կիսակառույց վիճակում, որոնք պանջակ չունեն, եւ սկզբնական շրջանում նույնիսկ սահմաններ չկային, այսինքն կարող էր 100-200 միլիոն դրամով բնակարանները ձեռք բերել։ Ոչ ոքի մտքով չէր ասում։ Այո, ես այդ տարիներին մարդիկ գիտեմ, որ 100 միլիոն դրամով բնակարաններ ձեռք բերեցի, միջև հիմա վճարում են։ Հետագայում այսպես սոցիալական բաղադրիչները մտած, այսինքն պետք է նշենք, որ առաջին այսպես նպատակը եղել է շինարարության ոլորտի աջակցությունը, որը խթանել այս ոլորտը։ Միանգամայն համաձայն եմ, ինչ խոսք պարզապես այդ տնտեսական խթանման բաղադրիչին զուգահեռ, ինչպես դուք նշեցիք, կային մարդիկ, ովքեր 150 միլիոն դրամ արժողությամբ տուն էին առնում, կային մարդիկ, ովքեր 20 միլիոն արժողությամբ տուն էին առնում, այդ կերպ լուծվում էր որոշակի սոցիալական խնդիր։ Եվ ոլորտը սկսեց բուրըն զարգացում ապրել, սակայն իմ կարծիքով այս աճի պատճառը միայն եկամտային հարկը չէր։ Այստեղ մենք ունեինք նաև լուրջ արժեհամակարգային, չեմ ուզում ասել, բայց մշակութային էվոլյուցիոն փոփոխության խնդիր։ Եթե կրկին, հա, հետադարձ հայացքն է տենք նույն 90-ականներ, 2000-ականներ, շատ ավելի ընկալելի, շատ ավելի համատարած երևույթ էր, որ օրինակ ընտանիքից զավակը կարող էր ամուսնանալ, հարսին վերեին տուն, հա, մի տանը կապչունի դա քանի սենյականոց էր, քանի սանանգույցներ, ոչ թե հիմիկվա հաճախորդների պես, ովքեր չգիտեմ, պարտադիր 2-3 սանանգույց են դիտարկում, իհարկե ողջունելի է դա, լավ է, որ ընդհանուր այդ ապրելու կանոնները բարելավել են, բայց սա կարծում եմ լուրջ ազդեցություն ունեցավ, որովհետև առնվազն, հա, անձնական շփումների հիման վրա, առնվազն հաճախորդների հետ շփումների հիման վրա դու հասկանում ես, որ ներկայումս նոր կազմավորվող ընտանիքը առաջներ դիտարկում է բնակարանի ձեռբերման հարցը, եւ սա մի առելի պահանջարկ ծնեց։ Հիմա, գիտեք, պարոն Պարսյան, հիմա երրորդ փուլն է ընթանում։ Ես երբեմն զարմանում եմ, երբ օրինակ գալիս են ծնողներ զավակի հետ, ով օրինակ 22 տարեկան է, 21-22 տարեկան է, աշխատում է ՏՏ ոլորտում, օրինակ իքական սերի ներկայացիչ, եւ դիտարկում է բնակարանի ձեռբերում, որտեղ անկախ ամուսնական կարգավիճակից ինքը առանձին է գնալու ապրի։ Եթե մի քանի տարի առաջ մեզ համար դա, գիտեք, չլսված երևույթ էր, մենք ասում էինք, գիտես, Եվրոպայում, ԱՄՆ-ում մարդիկ 18 տարեկանից գնում են առանձին են ապրում, հիմա 18 չէ, բայց առնվազն բարձրագույն, հա, կրթությունից հետո
այն երիտասարդները, ովքեր սեփական ուժերով վճարունակ են, դիտարկում եւ իրացնում են այդ հնարավորությունը։ Սա կարծում եմ այս պահին, հա, ամենամեծ խթանիչ գործոնն է, որ դուք հարցտակ ինչպես եք տեսնում զարգացումը, էլ ինչը պետք է նպաստի, հա, կառուցապատման ու բնակարանների վաճառքի ծավալների վրա։ Իմ կարծիքով այդ վերջին երկու հանգամանքն են շատ կարևոր, որովհետև եկամտային հարկի վերադարձը գիտենք, որ սահմանափակվում է, շուտով դրան էլ կանրադառնանք, բայց այս դեմոգրաֆիական հարցերը եւ նաեւ պոտենցիալ ներհոսքը, այսպես ասած, մեր հայրենակիցների արտերկրից, ներհոսք չասենք, բայց բնակարան ձեռքբերելու նրանց մղումները կարող են կրկին շուկային մեծ ակտիվություն հաղորդել։ Հիմա տեսեք, այս բոլոր հանգամանքների բերումով շուկայում ձևավորվեց մի վիճակ, որ մոտ 2018-19 թվականից հետո ցանկացած կառուցվող շենք, կարելի է ասել, ուներ մեծ պահանջարկ։ Եվ շուկան դրա արդյունքում գերհագեցավ, որովհետև ցավալիորեն շուկայում հայտնվեցին շատ-շատ խաղացողներ, առանց ինչ-որ որակումներ տալու, ովքեր առաջնորդվում էին էմոցիաներով եւ էйֆորիաներով։ Տեսեք, մարդը մի հատ շենք է կառուցում, սկզնական էտապում նա շատ մեծ վաճառք է ունենալու, որովհետև հարակից շենքերում կան մարդիկ, ովքեր նույն այդ նոր ընտանիքի ձևավորման պահին հենց այդ շենքում են ուզելու ձեռք բերեն, լինելու են մարդիկ, ովքեր արտագաղթել են իրենց բակում, ուզելու են լրացուցիչ նորակառուցում տուն ունենալ, եւ այդ սկզբնական շրջանի մեծ ներհոսքը հաճախորդների, նրանց անհիմն, այսպես ասած, հավաստիացումներ տվեց առայն, որ եթե ցանկացած նման այլ բան անեն, հաջողվելու է։ Եվ հիմա մենք ունենք գործնականում շատ-շատ պրոյեկտներ, որոնք որ կառուցապատվում են սուբյեկտների կողմից, որոնք բացի այդ կառուցապատման նախագծից որևէ այլ բան չունեն, որովհետև գիտեք, պետք է մի պարզ իրողություն ընդունենք, միգուցե նաև շնորհակալ լինենք, հա, գործադիրին այդ ներառված հնարավորության համար, որովհետև որոշակի ժամանակահատված կար 2018-19-20, որ գործնականում շատ քիչ ներդրումներով կարելի էր նախագիծ անել։ Մասնավոր հատվածին, այսինքն վերջնական սպառողին, ֆինանսավորում էր պետությունը, եկամտային հարկի վերադարձի տեսքով, շղթան, եթե մենք նայենք, նրանք իրենց հերթին գնման իրավունքի ինստիտուտի միջոցով ֆինանսավորում էին կառուցապատողին, կառուցապատողը նաև իր կառուցապատումից ԱՀ-ի վերադարձի շնորհիվ ստեղծում էր մի իրավիճակ, որ այդ գումարները վերաներդնելով ստացվում է շինարարությունը, բայց պատկերը միանգամայն այլ կլինի, երբ որ այդ գումարները սպառվեն, իսկ վաճառքը այդ նույն տեմպով չի պահպանվելու, եւ ցավալիորեն լինելու են կառուցապատողներ, որոնք որ հայտնվելու են իրենց համար անակնկալ իրավիճակում։ Պարոն Մարության, շատ կարևոր հարցերի մասին խոսեցիք։ Երևան քաղաքում մենք ունենք շրջաններ, որ գերհագեցված են, այսինքն Երևան քաղաքապետարանը շատ առատորեն շինթույլտվությունները տրամադրել եւ կարծես թե խնդիր է առաջացրել նաեւ շուկայում այս առումով։ Դուք ձեր կազմակերպությունը ML Mining-ը ուսումնասիրություններ կատարել եք, այսինքն մենք ունենք խնդրահարույց տեղեր, անպայման չի նշելով, հա, կոնկրետ տարածաշրջաններ, եւ ազդակներ ուղարկում եք քաղաքապետարան, գործադիր, որ բավական է, հա, այսքան շինթույլտվություն տրամադրեք։ Մի թիվ նշեմ, այս տարվա 4 ամիսների միայն 4 ամիսների մոտավորապես 26 շինթույլտվություն է տրամադրվել, բնակելի շենքի շինթույլտվություն է տրամադրվել։ Այսինքն, այսքան շատ շինթույլտվություն տալով, այո, այո, շուկայում բավականին մեծացնում ենք առաջարկը, հագեցնում ենք, եւ դա նաեւ կառուցապատողների համար գլխացավանք է դառնում։ Այս առումով ինչ կարող եք ասել։ Տեսեք, որպեսզի մենք գնահատական տանք 26 շինթույլտվություններին, պետք է հասկանանք, ինչ կառուցապատման մակերեսով նախագծեր են դրանք, հա։ Միգուցե շատ փոքր, միգուցե շատ մեծ, բայց մենք մի կողմից մեղադրում ենք Երևանի քաղաքապետարանին, օրինակ շինթույլտվությունների ուշացման, կամ մենք ասելով ոլորտի այլ ներկայացիչներ, հա, ուշացման մեջ, մյուս կողմից ասում ենք թող փորձեր կանխարգել էր, հա, այդ ամեն ինչը։ Ինչ վերաբերում է մեր ազդակներին, քաղաքապետարանի եւ պետական մյուս մարմինների հետ, մենք կարծում ենք, որ շատ առողջ հաղորդակցության մեջ ենք եւ դա է նաև մեր հաջողության գրավականներից մեկը, բայց տեսեք, գործնականում բիզնես ինքը պետք է հասկանա։ Այ նորից գալիս ենք նախորդ հարցին, որ առաջնորդվում են էմոցիաներով, առաջնորդվում են որոշակի պատրանքներով, հա, առանց պատշաճ գնահատական տալու։ Մենք ինքներս ներկայումս շատ մեծ հնարավորություններ ունենք այլ կառուցապատման ծրագրերի, անգամ շինթույլտվությունով,
բայց զերծ ենք մնում որևէ գործողությունից, որովհետև մեր կարծիքով սթափ են գնալու շուկայական վիճակը։ Հիմա մնացածի համար դժվարանում եմ ասել։ Ինչ վերաբերվում է ոլորտում առկա խնդիրներին, մի բառով եթե պատճառական կապը փորձենք հասկանալ, դա շատ մեծ, շատ առաջանցիկ աճն է եղել, որին պատրաստ չեն եղել մյուս հարակից ենթակառուցվածքները, բոլոր առումներով, տեսեք, ջուր, գազ, այո, եթե դուք ամենահասարակ հարցնեք, օրինակ, ձեզ մոտ հիմա ինչ խնդիր կա, կամ մյուս կառուցապատողների մոտ, առաջինը ես կասեմ աշխատուժի խնդիրը։ Սա եւս պայմանավորված է այդ արագաճով, որ բավարար մշակույթ չի եղել երկրում մինչ այդ, եւ մի քանի տարվա կամ 5-10 տարվա մեջ չէր կարող շղթայական կրթությունից սկսած, հա, պրակտիկայով, աշխատանքով գարդա զարգանալ։ Մեծ մասը արտագաղթելա դուրս նանում, ընդ որում հակված չեն այդ մարդիկ զարմանալիորեն վերադառնալ այստեղ նույն պայմաններով աշխատել։ Ավելի լավ միգուցե։ Ինժեներատեխնիկական անձնակազմը մեծ մասը գնացել է մեծպես տնտեսագիտական իրավաբանական կրթությամբ, թերագնահատելով, հա, ինժեներականի կարևորությունը, այդ խնդիրն ունենք, ինչպես դուք նշեցիք, ենթակառուցվածքներ, ջրամատակարարում, գազ, հոսանք, հա, դրանք բոլորը խնդիրներ են, որոնք որ արագ աճել է այս ոլորտը, մնացած բաները նույն տեմպով չեն հասցրել իրեն համընդհանուր զարգանալ, եւ դրանց էլ պետք է մեր սպառողները ուշադրություն դարձնեն։ Այս խնդիրը պետք է պես նախարարությունները, գերատեսչությունները նաեւ պլանավորեն, հա, այսինքն մենք պլանավորման խնդիր ունենք, քաղաքաշինությունը պետք է պլանավորված իրականացվի, հաշվի առնելով նաև ենթակառուցվածքները։ Հենց այդ պլանի մասին եմ ես խոսում, այսինքն մենք ունենք, այդ դուք տեսնում եք այդպիսի պլան, հա, ռազմավարություն մեր ոլորտում, անշարգուկի ոլորտում։ Գիտեք, ներկայումս որոշակի քայլեր արվում են, բայց որ ասենք 5-10 տարի առաջ, հա, նախորոք պլանավորված 2015 թվականին կամ 14 ինչ որ մեկը մտածել էր, ինչ կլիներ այդ եկամտային հարկի ինստիտուտի ներդրումը եւ ինչ որ ռազմավարություն մշակվեր, ցավալիորեն ոչ, դա չի եղել։ Հիմա նույն Երևանի քաղաքապետարանը եւ մյուս մարմինները շատ ավելի ուրիշ աչքով են նայում այդ ամեն ինչին, որպեսզի բոլոր հանգամանքները բացահայտեն, հաշվի առնեն, նոր կյանքի կոչեն համապատասխան նախագիծը։ Հիմա քաղաքում շատ կառուցապատման նախագծեր կան, շատ հայտնի, շատ մեծ, որոնք շատ շուտով պետք է մոտենան իրենց օրինակ հանգուցալուծմանը, բայց նոր բացահայտել են, որ ունեն հոսանքի լուրջ խնդիր, եւ որը ֆինանսականից բացի նաեւ ժամանակային լուրջ խնդիր է իր մեջ պարունակում։ Մենք ունենք մեծ պրոյեկտ, որի կարող է տարօրինակ հնչել, բայց փոսորակի աշխատանքների իրականացումից առաջ լուծել են գազամատակարարման խնդիրը, միլիոնավոր դոլարների ներդրման մասին է խոսքը, բայց արել ենք այդ փուլում, որովհետեւ վստահ չենք եղել, որ օրինակ 3 տարի հետո այդ հնարավորությունը կլինի, հա, եւ մեր սպառողները, մեր ազգաբնակցին, ովքեր որոշումներ են կայացնում այս ոլորտում, պետք է ավելի արեստավարժ պրոֆեսիոնալ վարկագից իմ ադրսևորեմ, որպեսզի ճիշտ բացահայտեն, թե որտեղից ինչ նախագիծ են փորձում նախընտրել։ Դուք ըստ էության իմ հաջորդ հարցի մասին խոսեցիք, այսինքն մենք խոսում ենք սպառողի որոշման մասին, ինչպես կարող է սպառողը որոշել, որ կառուցապատողից ձեռք բերել, որովհետև շատ սպառողների մոտ թիմի խնդիրը շարունակում է մնալ վստահությունը, որ կառուցապատողից ձեռք բերել, այդ կառուցապատողը ժամանակին բնակարանը կտրամադրի նույն որակով եւ ինչ պայմաններում, հա, այս խնդիրները ինչպես կարող են լուծել, հա, սպառողները, այսինքն դուք որպես խորհրդատու, հա, եկեք հանդես եկեք, այնա ինչ խոր կտակ սպառողին, որ ինքը կողմնորոշվի շուկայում այս հարցում, ինչին ուշադրություն դարձնել, ինչ լրացուցիչ երաշխիքներ պահանջի կառուցապատողից։ Դե ես մի քիչ սուբյեկտիվ խորհրդատու կլինեմ, աշի անելով, որ կոնկրետ մասնավոր ընկերությունն եմ ներկայացնում, բայց ինչ խոսք փորձենք առավելագույնս օբյեկտիվ գտնվել։ Տեսեք, ցավալիորեն սպառողը, երբ որ իր որոշումը կայացնում է, շքանշանի մեդալի միայն մի դարձերես են նայում, այսինքն ինքը նայում է, ու դա նորմալ է մյուս կողմից, ինքը նայում է իրեն հարմար նախագիծ լինի, օպտիմալ մակերես լինի, հարկայնությունը, գինը, դիրքը, եւ եթե բավարարում է քիչ թե շատ իրեն ճանաչելի այդ կառուցապատողը, ըստ այդմ փորձում է իր որոշումը կատարել։ Երբեմն իմ ընկերներից հարցեր են տալիս, մարդիկ անգամ չեն, միգուցե դա իրենց խնդիրն էլ չի, հիմա է այդպիսի իրավիճակ, բայց անգամ չեն կարողանում տարօրոշեն, որ տվյալ նախագիծը շինարարության թույլտվություն չունի։ Ասում են, ամեն ինչ կա, ինձ հավաստիացրել են, որ սաղ թղթերը տեղում է, կներեք կենցաղային լեզվով ասեմ,
Միայն վաճառքի թույլտվություն չունենք, ասում եմ վաճառքի թույլտվություն տերմին գոյություն չունի կառուցապատման ողջ այդ նորմատիվ հաստատքների բազայում։ Մի բառով ասած, ձեր հիշատակած նախագիծը շինարարության թույլտվություն չունի։ Հիմա տեսեք, էլիպտի մասնագիտականը թողնենք, մի քիչ կենցաղային դաշտան գանք, որտեղ ձեր հարցադրումը այն հասարակ ունկդրի համար է, ովքեր պետք չի ու պարտավոր չի խորը տնտեսական իրավական գիտելիքներ ունենա։ Առերևույթ նախ պետք է մարդ հասկանա, կարող է արդյոք գալ մի օր այդ գրասենյակի կամ այդ ընկերության դուռը փակ լինի, կներեք, որ այսպես է մարդը այդվում։ Երբ այնպիսի հաճախորդներ, ովքեր օրինակ ML mining-ին չեն ճանաչում, հա, արտերկրից է եկել կամ տարբեր այլ հանգամանքներով, ես մի բան եմ ասում։ Մենք ունենք 10-ից ավել ակտիվ գործող հանքավայր, մենք ունենք ամենամեծ տեխնիկական պարկը առնվազն կառուցապատման և շինարարության ոլորտում, ունենք բլոկի արտադրություն, վերամբարձ կռունկներ, ամենամեծ բետոն հանգույցները և գործնականում ինչ ենք մենք արել, մենք սկսելով հանքարդյունաբերությունից, դա փոխակերպել ենք արտադրանքի, հա, բետոն, պեմզաբլոկ, հա, այս տարբեր արտադրանքներ, տեղափոխել շինարարություն, մաքսիմալ փորձելով այդ արժեշտությամբ փակել։ Եվ ես միշտ այդ հորդորն եմ հնչեցնում, որ գիտեք ինչ, սա մեզ էլ մոռանանք, հա, մեկ ուրիշ կառուցապատող էլ թող այդ նույն աչքով նայեն։ Սա այն ընկերությունը չի, որ 1-2 շենք է կառուցապատում կամ միայն շենքեր է կառուցապատում եւ աստված մի արած է, մի օր գործերը լավ չեղավ կամ, չգիտեմ, ձեզ որոշի ինչ-որ խարդախության ենթարկի, գաք ուղակի փակ լինի։ Վարձակալած մի հատ գրասենյակ, շատ գեղեցիկ հարդարված, հա, կենտրոն համայնքում եւ այլն։ Մենք ուզենք, չուզենք, առնվազն հանքավայրերով ունենք պետության հանդեպ պարտավորություններ, ունենք արտադրություն, ունենք շինարարություն այլ կառուցապատողների համար։ Սա ամենաառերևույթ հասկացությունն է։ Մյուս հարցը, այսինքն վստահելի կազմակերպությունը իր ակտիվներով իր հիմք ունենա, այսպես մենակ կնիք չլինի, այսպես սպարզածը։ Մյուսը դա պետական ծրագրերի մասնակցությունն է, հա, եթե մի նախագիծ իրականացվում է օրինակ կառավարության որոշմամբ, իրականացվում է քաղաքաշինության կոմիտեի մասնակցությամբ, ես չեմ ուզում պատասխանատվությունը մեր գործընկերների տիրույթ տեղափոխել, բայց գիտեք ինչ, երբ որ պետությունը որոշում է կայացրել համագործակցել տվյալ նախագծի շրջանակում, մոռանանք անգամ կառուցապատողը, առնվազն վերջինս դրա համար բավարար հիմքեր ունի, առնվազն վերջինս հակված է, այո, ամեն գնով նպաստել այդ ծրագրի կայացմանը եւ այդ ծրագրերը անխոս, ինչպես մյուս ծրագրերը, մեր կյանքի են կոչվելու։ Բայց ցավալիորեն կրկին ունենում ենք իրավիճակ, որ սպառողները առաջնորդվում են ինչպես փոքր սպառողական ապրանքների գնումներում իրենց որոշումներով, լսում են ակցիա մի տեղ, լսում են ցածր գին, հա, եւ փորձում են շատ արագ ինչ-որ որոշումներ կայացնել։ Պետք է ուսումնասիրեն, թե նախորդիվ ինչ ավարտած նախագծեր ունի տվյալ կառուցապատողը, ինչ որակով, ինչ հանձնման պայմաններով է ավարտել եւ ըստ այդմ որոշում կայացնել։ Մեկ այլ վիճակագրություն եւս ասեմ, միայն Երևան քաղաքում մոտ 45 շինթույլտվությունների երկարաձգումներ է տվել։ Այսինքն ակնհայտ է, որ մեր շինարարների մի մասը կամ մի զգալի մասը չեն կարողանում ժամանակին եւ ամբողջությամբ ավարտել իրենց շինարարությունները։ Ինչ իրավական տնտեսական լծակներ կա, որ ստիպենք կամ, չգիտեմ, ղեկավարենք այս գործընթացը։ Քանակի մասով չեմ կարող հաստատել կամ վերահաստատել, վստահ եմ ձեր վիճակագրական տվյալները ավելի ճշգրիտ են։ Իրերը պետք է իրենց անունով կոչել, այո, կառուցապատողների զգալի մասի մոտ շինարարության թույլտվության ժամկետների երկարացում է տեղի ունենում։ Եվ այստեղ որևէ ամոթալի, որևէ, այսպես ասած, անհանգստացնող երևույթ իմ կարծիքով մեծ մասում չկա։ Սպառողի տեսանկյունից կա, քանի որ ինքը վճարում է եւ բնակարանում չի ապրում։ Պատկերացեք մարդ, որը վարձով է ապրում, սպասում է իր բնակարան, ինքը շարունակում է վարձի համար վճարել կամ գումար է վճարում բանկին եւ դեռ այդ ապրանքը չի ստաց, անշուշտ սպառողի տեսանկյունից սա ֆինանսական խնդիր է առաջացնում։ Դուք իրավացի եք, դրա համար, որ ասում եմ անհանգստանալու կարիք չկա, եկեք տարբերակենք երկու փուլ, հա, այդ ուշացումների։ Ուշացումներ, որոնց նկատմամբ թե պատկան մարմինները, թե սպառողները պետք է լինեն անհամեմատ ավելի անհանդուրժող, պետք է լինեն հետևողական, կոնկրետ քայլեր ձեռնարկվեն, հա, այդ պրոյեկտները վերահսկողության տակ առնելու համար, դրանք այն նախագծերն են, որտեղ
ամփորձ առանց ֆինանսական ռեսուրսների կամ ֆինանսական ռեսուրսներով ինչ որ մի սուբյեկտ նախաձեռնել է նախագիծ եւ ինչ որ մի փուլից այլևս չի ցանկանում ֆինանսավորել, որովհետեւ օրինակ այդ գումարները տեղափոխել է ավելի շահավետ, ավելի բարձր եկամտաբերության մի ոլորտ։ Սա արգահատելի երևույթ է, սա մեկ լրիվ ուրիշ տիրույթ է։ Եվ կան կառուցապատողներ բազմաթիվ մեր իրողության մեջ, ովքեր որ ունեն շինթույլտվության երկարացում, որի պատճառները որքան էլ հետաքրքիր չեն սպառողին եւ մյուս շահառուներին, այնուհանդերձ պետք է փորձեն հասկանալ, տեսեք, նորից պետք է վերադառնանք նախորդիվ հարցին, հա, որ որտեղից են գալիս ոլորտի խնդիրները։ Ոլորտները գալիս են այդ բուրըն աճից, որին պատրաստ չէին մյուս ենթակառուցվածքները։ Հիմա տեսեք, կառուցապատողը որտեղից է ժամկետ ասում։ Սա ոչ գուշակություն է, ոչ կանխատեսում է։ Աշխատանքները սկսելուց առաջ ունենում է աշխատանքների կազմակերպման նախագիծ, որտեղ կան որոշակի նորմատիվային ժամկետներ իրենց հնարավոր, այսպես ասած, ապահովումներով։ Այդ ժամկետների, այսպես ասած, հաշվի առնելով այդ ժամկետները մտքում ունենալով, ցանկացած կառուցապատող անգամ եթե արտաքին պատվիրակման չի դիմում, հա, outsource այսպես ասած, իր ներքին ռեսուրսի հաշվին եկեք առաջ նայենք արտաքին պատվիրակումը։ Վերջիններից հետ մտնում է որոշակի պայմանագրային հարաբերությունների մեջ, հա, օրինակ, ունենք երկաթբետոնե հիմնակմախ, որի համար նախագծով 1 տարի էր, գալիս է X ընկերություն, ենթակապալառու փոքրիկ, հա, ոչ այդքան մեծ ռեսուրսներով, բայց այդ գործի համար ունակ, ով ասում է, որ չգիտեմ, կանի դա 11 ամսում։ Բնականաբար կառուցապատողը 11 չի, դրա փոխարեն հիմք է ընդունում 12 ու 13 եւ սկսում է աշխատանքը։ Գալիս է ենթակառուցվածքներ անողները, գալիս են ներքին շարեր անողները եւ այդպես մյուս փուլերը։ Այս բոլոր ժամկետների համակցությամբ կառուցապատողը ստանում է որոշակի ժամկետ, որին ասելով, որ մի հատ էլ, չգիտեմ, ապահովության համար 6 ամիս գումարելով, այսպես ասած, օֆերտայով կամ գլին դա գովազդ թե պայմանագրով ֆիքսում է այդ ժամկետը։ Հիմա կյանքը ցույց է տալիս, որ ցավալիորեն այդ ներքևի ուղակի կազմակերպությունները, ովքեր պատրաստ չէին այդ աճի տեմպերին, չեն կարողանում շատ հաճախ կատարել, սա մի խնդիրն է, իրենց պայմանագրային պարտավորությունները, ինչը շղթայական բերում է կառուցապատողի մոտ պլյուս n ժամկետով ուշացման։ Հաջորդ խնդիրը դա ենթակառուցվածքներն են, ինչպես դուք նշեցիք, հա, գազամատակարարում, ջուր, կոյուղի, որովհետև օրինակ պարզում է, որ ինչ որ միտեղ ջրատար է գնում, որի անջատման համար այսքան օր առաջ պետք է, չգիտեմ, հաղորդել վեոլաջերին կամ հանրային ծառայության կարգարող հանձնաժողովին, վերջինս վեոլաջերին, շղթա է գնաց, առնվազն մի ամիս դա, եւ դեռ ասված է, որ օրինակ այդ ջրագծի տեղափոխման գործընթացը սաուն լինի, որևէ նոր հանգամանք չբացահայտվի, որտեվ գաղտնիք չի, որ Երևան քաղաքը իր ենթակառուցվածքներով ամեն ինչով դեռ նոր նախաձեռնվել է գլխավոր հատակագից ունենալու։ Եվ նմանատիպ խնդիրները շատ են։ Հանքահումքային ռեսուրսները, հիմա բարեբախտաբար օրինակ մեր ընկերությունը ապահոված է հանքահումքային ռեսուրսներով, ավազ, խիճ, հա, նույն դրա արդյունքում ստացվող բետոն, պեմզաբլոկ։ Ես վստահ եմ, որ մոտ ապագայում նաև մենք լուրջ խնդիր ենք ունենալու օրինակ բետոնի արտադրության համար անհրաժեշտ ավազի կամ մյուս կոմպոնենտների։ Լավ, մենք հաշվի ենք առել, չգիտեմ, պաուստավորել ենք եւ այլն, բայց մնացածի մոտ լինելու է, կամ նոր նորմատիվներով երեսպատումը անցել է օդափոխվող այդ ֆասադներ են կոչվում համակարգերի, որը 99% ներմուծվում է Ռուսաստանի Դաշնությունից կամ այլ երկրներից։ Մենք գիտենք ձմռան ամիսներին ինչ է կատարվում Լարսում, բայց դու չես կարող դետալացված այդ ամեն ինչը բացատրել, որ գիտես, չգիտեմ, մեկ ամիս ուշացավ համակարգի ներմուծումը, դրա արդյունքում սա, դրա արդյունքում այս մի աշխատանքային խումբը աշխատանք վերցրեց ուրիշ տեղ, մինչև նորը եկավ, ինտեգրվեց։ Սա ոչ հաճելի բոլոր կողմերի համար, բայց իրողություն է։ Եվ ես մի կարևոր բան եմ ասում այն մարդկանց, ովքեր կապ չունի մեզանից, թե ուրիշներից են բնակը, իմ ընկերներից, ովքեր այլ կառուցապատողից են բնակարան ձեռք բերել, որը ենթադրենք ժամկետի ուշացման խնդիր ունի։ Եթե շինաշխատանքները կատարվում են, եթե ակնհայտ է, որ տվյալ կառուցապատողը ամեն ինչ անում է շենքը հանձնելու համար, դրան պետք է այլ հայացքով նայել, դա այլ իրողություն է։ Բայց ունենք իրավիճակ, երբ շինարարությունը կանգ է առել պարզապես ոչ ճիշտ տնտեսավարման, ոչ ճիշտ հաշվարկների, դոլարի փոխարժեքի տատանման, շատ այլ հանգամանքների պատճառով, եւ նույն ավարտական կամ այլ փաստաթղթավորման մասով, որ շատ հաճախ մեղադրում են համայնքին կամ մյուս լիազոր մարմիններին, գիտեք ինչ, այդ ինստիտուտներն էլ պատրաստ չէին այս աճին։ Հիմա նույն Երևանի քաղաքապետարանում կամ X տեսչական մարմնում
նույն աշխատանքային ռեսուրսն է մնացել, ոչինչ չի փոխվել, բայց տասնյակ անգամ ավելացել են հանձնվող պրոյեկտները։ Եվ այդ տասնյակ անգամ ավելացածների 70%-ը նախագծային շեղումներով, հարկայնության փոփոխությամբ, ես չգիտեմ ինչերով, փաստաթղթեր է ներկայացնում քաղաքապետարան, վերջ չէ, մարդիկ պետք է ռեսուրս ծախսեն դա, թեկուզ մերժելու համար։ Այն 30%-ը, որ նորմալ ավարտել է ներկայացնումը, հասկանալի է, որ նաև նրանց աշխատանքն են դժվարության բանում։ Բայց ամեն դեպքում սա էլ է կարևոր հարց, միայն մեղադրանքներ հնչեցնելով չէ։ Սպառողները պետք է նայեն նաև այդ ավարտված նախագծերի ավարտական փաստաթղթերի փաստաթղթավորման։ Մենք դեպքեր ունենք Երևան քաղաքում, մարդիկ 5 տարի ապրում են, ավարտական փաստաթուղթ չունեն։ Ես ձեզ վստահեցնում եմ, դա Երևանի քաղաքապետարանի տիրույթի խնդիր չի, դա կառուցապատողի խնդիրն է, ով որ այնպիսի շեղումներով, այնպիսի խնդիրներով է արել, որ չի կարողանում ավարտական փաստաթուղթ ստանալ։ Եվ նույն մեր նախագծերի մասով, այո, կան որոշակի ուշացումներ, որը պայմանավորված են այդ շղթայական, եւ ես ընդամենը մի փոքր երևացող հատվածը ասի։ Ըստ էության դե բարձրացած խնդիրները սպառողը կարող է լուծել այսպես բանակցությունների միջոցով կառուցապատողի հետ կամ դիմել դատարան, այսինքն Հայաստանի պարագայում արտադատական այլ մարմին չկա, որ կարողանա այս վեճերը լուծվի։ Բայց այս մեր սպառողների թիվ 1 այսպես մտահոգությունները, որ օրինակ իրենք բնակարաններին սպասում են, անընդհատ հետաձգում են, ընկերների մեջ կան այդպիսի մարդիկ, որ արդեն մի քանի անգամ այսպես բնակարանի տրամադրելու ժամկետը հետաձգվել է, այո, գնում է կառուցապատումը, բայց ակնհայտ է, որ բիզնեսը թերացել է իր հաշվարկներում, բայց այդ ամբողջ ռիսկը փոխանցվում է սպառողին, որը կարծում եմ այս առումով այդքան էլ արդար չի, հա, այս առումով։ Ուտեղ չհամաձայնվել, որտեղ ռիսկը ամբողջությամբ սպառողին չի, տեսեք, կառուցապատման շահույթի անկյունակարը դա ժամանակն է։ Այո, ամենամեծ շահագրգռվածը դա կառուցապատողն է, շուտ ավարտելու իր նախագիծը, որովհետև ունի նախ հաստատուն ծախսեր, կա փողի ժամանակային արժեքի խնդիրը, եւ կա նաեւ հատուկ հաշվի, էսկրոտեսակի հաշվի մնացորդների տիրապետման, հա, ապասարեցման խնդիր, որին նա ամենաշահագրգռվածն է։ Հիմա դուք ասում եք, այո, գնում է կառուցապատումը, ի՞նչ տեմպերով է գնում։ Կան պրոյեկտներ Երևան քաղաքում, որ կառուցապատողը իմիտացիա է ստեղծում, որ այդտեղ աշխատանք է կատարվում։ Դրանք այն խնդիրներից են, որոնք ավելի լուրջ վերահսկողության ու հետևողականության կարիք ունեն։ Բայց գիտեք, երբ որ մարդ տեսնում է, որ լավ, օքեյ, չգիտեմ, ինչ որ խնդիր է եղել, 10 օր չեն աշխատել, բայց դրանից հետո տեսնում է, որ ակտիվ աշխատում են, ես կարծում եմ, որ երկուսն էլ մի քիչ պետք է փոխմբռնումով մոտենան, որովհետև գիտեք ինչ, սա վարսավիրական ծառայություն չէ, սա ինչ ասեմ, էլի ավտոտեղ սպասարկման ծառայություն չէ, կառուցապատման ոլորտում շահառուի եւ կառուցապատողի հարաբերությունները նրանց անգամ իրավական բնույթը այլ որակի է։ Սա որոշակի համատեղ բիզնեսի պես գաղափար է։ Եկեք չմոռանանք, մինչև գնման իրավունքի ինստիտուտի ներդնումը շատ կառուցապատողներ դեռ 2010-15 թվականը մինչև ինչ էին անում, փայատեր էին դարձնում ՍՊ-ի կամ ՓԲ-ի համապատասխան, հա, շահառուներին, վերջում առանձնացման ճանապարհներով բնակարան տալի, եւ դասական այդ ժամանակ արտացոլվում էր համատեղ գործընկերային բնույթը։ Հիմա փոխվել է ֆորմալ ձևը, իրավական ներդրվել է հատուկ հաշի, որը մաքսիմալ փորձում է, հա, ավելի շահերը հավասարակշռել բոլոր կողմերի, բայց մենք պետք է հաշվի առնենք այդ իրողությունը, որ սա այլ որակի հարաբերություն է։ Սա մեքենա չես պատվիրել Միացյալ Նահանգներից, որ 10 օր ուշացավ կամ, չգիտեմ, գումարը այնտեղ չփոխանցեցին։ Եվ պետք է գործընկերային առաջնորդվեն, իմ կարծիքով, հակառակ դեպքում դա լավ բաների չի բերելու երկու կողմերի համար։ Պարոն Մարության, ես կուզեմ, որ խոսենք նաև ոլորտի զարգացման ծրագրերի մասին, ինչպես եք տեսնում, աշուշ ձեր ընկերության պրիզմայով ոլորտի զարգացումը մոտակա 5-10 տարիների համար, հաշվի առնելով նաև ստեղծված իրողությունները, որ եկամտային հարկը դադարեցվելու է այդ ծրագիրը, այսինքն ռուս ռելոկանտների ու կոշակի շարժ կա շուկայում, աշխարհակահաղակական նաև այսպես մարտահրավերներ կան մեր տարածաշրջանում, եւ այլն, եւ այլն։ Ես կուզենամ ձեր այսպես տեսլականը լսեմ ապագա այսպես 5-10 տարիների համար, ինչպես եք տեսնում ձեր ընկերությունը տեսնում այս զարգացումը եւ ձեր ծրագրերը, հա, այս ուղությամբ։ Ընդհանուր ոլորտի համար ներկայումս եւ առաջիկա կարճ ժամանակահատվածում, երբ շուկան ցենց ինքնակարգավորվելու խնդիր ունի, կարծում եմ, որ հեշտ ժամանակներ չեն ամեն դեպքում կառուցապատման ոլորտում, հատկապես նրանց համար, ովքեր բացի մի հատ շենքից կամ մի հատ կռունկից բացի այլ բան չունեն։
հետաքրքիր է, որ շուկայի զարգացումը, ոլորտի զարգացումը հեռանկարը մեծապես կախված է նաև ֆինանսական ինստիտուտների վարկագծից, որովհետև այն պահից, երբ որ սահմանափակվի եկամտային հարկի վերադարձի ինստիտուտը Երևան քաղաքում, թեպետ հին շինթույլտվությունների համար նախորդիվ ձեր հարցազրույցներում էլ է հնչել, որ գործելու է պարզապես 1.5 միլիոն փոխարեն 750,000 եռամսյակային առավելագույն վերադարձով, բայց այստեղ շատ կարևոր է ֆինանսական ոլորտը ինչպես է լրացնելու այս բացը։ Կարծում եմ մի բան միանշանակ է այսօրվա գործող հիպոտեկի տոկոսադրույքներով, օրինակ 2025 թվականին պարզապես բանկերը չեն կարող պրոդուկտներ վաճառել։ Կարող են, բայց ոչ այն ծավալով, ինչպես հիմա։ Եվ բանկերը իրենց հերթին պետք է նոր պրոդուկտներ առաջարկեն։ Էլի կառուցապատողի այդ համակցված լուծումների հիման վրա միայն իրենց ռեսուրսով չեն կարող այդ ամենը։ Նաև կառուցապատողները առանձին պրոդուկտներ տարածական գործիքների անհրաժեշտություն ունեն։ Այո, այո։ Միգուցե նոր մոդելներ, որոշակի մտքեր կան, իհայտ կգան, հա, սա ֆինանսական ասպեկտի մասով, որը պակաս կարևոր չէ ոլորտի զարգացման համար։ Ես կարծում եմ, որ նաև ճարտարապետական առումով մենք նոր ուրվագծեր ենք ունենալու ապագայում։ Եթե մենք սպառողների, առնվազն մեր սպառողների բանակի շփումները հաշվի առնենք, գիտեք, հետաքրքրական է, որ երկնաքերային, հա, նախագծերի նկատմամբ հետարկրությունը որոշակի տրանսֆորմացվում է ավելի փոքրիկ նախագծերի։ Դրա գնորդները այլ էին հիմնականում իրացրել, իրացնում են իրենց հնարավորությունը, բայց շուկայում նոր խորշ է ձևավորվում այդ փոքրիկ, հա, այսպես ասած, բուտիկ նախագծերի նկատմամբ։ Փակ, միգուցե, հա, ավելի փոքրիկ, ավելի մատչելի կառուցապատումը, ինչ խոսք, տեղափոխվելու է նաև մարզեր, որը եւ դրական եւ բացական կողմեր ունի։ Դրական այն առումով, որ այնտեղի բնակֆոնդը տարիների վեր չի թարմացվել, եւ ընդհանուր հույս ունենանք, որ կբեռնաթափվի Երևան քաղաքը, բայց ցավալիորեն նույն հենթակառուցվածքային խնդիրները կարող են փոխակերպել ուղղակի մարզ։ Իդեպ մարզերում եւս մենք մեր ակտիվ ներգրավվածությունը ունենք Արատի մարզում, օրինակ Արտաշատ քաղաքում առաջին նորակառույց երևի միակ այս պայն անգամ բնակելի համալիրը մենք ենք նախաձեռնել, որը երկու ամսից շահագործման կհանձնվի։ Բայց մարզերում պատկերը մի քիչ այլ է, մարզերում նաև պահանջարկ կա ավելի առանձնատների, հա, իրենց այգիներով եւ այլն եւ այլն, եւ դեռևս վաղ է ինչ-որ գնահատականներ տալու, պետք է սպասենք շուկան մի հատ զարգացումը, տեսնում եք, դեպի մարզեր նաև, դեպի մարզեր առումով։ Ռուս ռելոկանտների ազդեցությունը իմ կարծիքով որոշակի անուղակի ա եղել վարձակալական շուկայի ակտիվությամբ, եւ դա էլ իր հերթին նպաստելով նոր անշարժ գույքերի ձեռբերման, որովհետև առնվազն մեր գնորդների բազայում որևէ ոչ ՀՀ քաղաքացի, առնվազն ոչ ազգությամբ հայ գնորդ չկա։ Կադաստրի կոմիտեի հաշվետվությունն էլ, եթե ուսումնասիրում ենք, մենք օտարերկրացիների գծով մի քանի 100 ընդհանուր բնակարան են, այնուհետև Ռուսաստանի Դաշնության, այսպես ասած, ընդ որում քաղաքացիությունն է այնտեղ առաջնորդվում, ազգությամբ, եթե խորանանք, դրանք լինելու են հայ։ Սա է թերևս ընդհանուր պատկերը, որ հանրային ծառայողների ծրագրերով ինչ, այսպես, առաջարկ ունեք դուք պետական աշխատողներին, եւ ինչու այսպես ձեր ծրագրերը ավելի, այսպես, լայն աշխարհագրություն չին գրկում, հաշվի առնելով օրինակ գյուղական դպրոցները կամ գյուղական, այսպես, շրջանակներում գործող պետական, այս կամ այն գերատեսչությունները։ Իրապես շատ կարևոր։ Նա դրա մասին բազմաթիվ առաջարկություններ են եղել, որպես տնտեսագետ ինձ էլ այն, ինչու օրինակ գյուղի դպրոցները չեն կարողանում օգտվել հանրային ծառայողների ձեր ծրագրերից, օրինակի համար։ Սկսենք նախաբանից, շատ կարևոր հարցեր եք բարձրացնում։ Հանրային ծառայողների բնականոն ապահովման ոլորտում ML Mining-ը 3 խոշոր նախագիծ ունի, որից մեկը, կարծում եմ, պատվով, փառքով արդեն ավարտել ենք, դա ADOS 19-ի հասցեում կառուցապատվող ճառագայթ բնակելի համալիրն էր, որի 7 շենքերից 4-ը առաջին փուլը շահագործման է հանձնվել դեռ անցյալ տարվա հոկտեմբեր ամսին, երկրորդ փուլի 3 շենքերը ADOS փողոցին հարող ավարտական ակտի փաստագրումը եղել է մայիս ամսին, մոտ շաբաթներս նաև դա շահագործման կհանձնվի։ Մոտ 619 բնակարաններ առող համալիր ամբողջությամբ կառուցապատվել, բարեկարգվել եւ հանձնվել է շահագործման։ Դրան հաջորդեց 2023-24 թվականներին երկու խոշոր, երևի տվյալ չափերը, հա, չունեցող, նախադեպը չունեցող ծրագիր, դա նոր Երևան բնակելի համալիրում ամբողջությամբ 3-րդ բլոկի
տեղայնացումներ հանրային ծառայողների բնականոն ապահովման ծրագրում եւ Աճարյան 53 Avant Towers համալիրում կրկին հազարական բնակարան ենթարկվեց, չէ՞, ավելի ամիսների տարբերություն իրականում։ Ամիսների տարբերություն, որոնց վիճակահանությունները ավարտվել են, երջանիկ շահառուները, ում հաջողվել է արդեն բնակարանների գնման իրավունքի ձևակերպման process-ներում են։ Տեսեք, նախ մի կարևոր բան, շատ հաճախ մարդիկ սա շփոթում են ինչ-որ պետական գնումների հետ, որ պետությունը բնակարաններ է գնում, չգիտեմ ինչի գնեց այս ընկերությունից եւ այլն եւ այլն։ Սա համատեղ ծրագիր է, պետություն մասնավոր համագործակցության կլասիկ օրինակ է, որտեղ կրկին մոլորություններից խուսափելու համար որևէ սուբսիդավորում, որևէ ֆինանսական աջակցություն չկա, բայց ինչ խոս կա մեր գործադիրի, գործընկերների մեծ ջանքերը այս նախագծերը կյանքի կոչելու համար, որովհետև շատերին թվում է, թե պարզապես եղավ կառավարության որոշում, արձանագրվեց գին եւ վերջ, գնաց ինչ-որ գործընթացներ, բայց դրան նախորդում եւ հաջորդում են շատ-շատ տաժանակիր չարչարանքներ, աշխատանքներ, հատկապես քաղաքաշինության կոմիտեի մեր գործընկերների կողմից։ Այս process-ը սկսած վիճակահանություն, վաճառքներ, հա, պայմանագրեր կյանքի կոչելու համար։ Այս պայն ավարտվել է այդ երկու ծրագրերի վիճակահանությունը, բնակարանների զգալի մասը բաշխվել է, ինչ վերաբերում է սա առաջին փուլներ, չէ՞, եթե չեմ սխալվում, հանրային ծառայողը։ Գիտեք, այդ փուլայնությունը պայմանական է, իրականում հաշվի առնելով եկամտային հարկի վերադարձի ժամկետների այդ սահմանափակումը, մենք մեր գործընկերների հետ սեղմ ժամկետներ սահմանեցինք հայտերի հավաքագրման, վիճակահանության եւ այլն, որի արդյունքում որոշակի մարդիկ, որոշակի շահառուներ մեզ համար կարևոր չհասցրեցին իրացնել իրենց այդ իրավունքը։ Այս կապակցությամբ սպասվում է հատուկ նախագիծ, այսպես չակերտավոր ասած երկրորդ փուլ, նույն նախագծում, որտեղ կապետության մասնակցություն, նույն շինթույլտվությունը, նույն հողամասը, նույն հարկում, հա, խաղարկվել է։ Այս մի ընթացակարգով խնդրում եմ մեզ ունկնդիրները հետևեն առաջիկայում զարգացումներին եւ կլսեն այդ հատուկ նախագծի մասին, որով հնարավորություն կստանան ձեռք բերելու բնակարաններ նույն այդ պետական մասնակցության պրոյեկտից։ Ինչ վերաբերում է սահմանափակմանը, դա գործադիրը միշտ է ունեցել կառավարության որոշումներում, սկսած, չգիտեմ, 2000-ականներից երազ համալիրից, հետո մյուս նախագծերում։ Կարծում եմ, կոռեկտ չլինի իրենց անունից գնահատական տալու, բայց կարծում եմ նպատակը մեկն է եղել կրկին չկենտրոնացնել, հա, Երևան քաղաքում, այսինքն եթե ուսուցիչ է մարզում, այ պետք է նախագիծ արվի մարզում, չգիտեմ, որ ուսուցիչը ձեռք բերի, բայց եթե ունենք իրավիճակ, որ ուսուցիչը միևնույնն է Երևանում ձեռք է բերելու իր ուսանող օրինակ երեխաների համար, մենք էլ ենք այդ ուղղությամբ մտածում, որ որոշակի հնարավորություն տանք այդ մարդկանց, եւ այս պետական ծրագրերը եւս շատ կարեւոր են մեր շահառուների համար տարօրոշելու, թե որ նախագծին կարելի է վստահել, որ նախագիծն է ավելի հուսալի, որտեղ պետությունը ավելի մեծ վերահսկողություն եւ ինչու՞ չէ նաեւ մեծ աջակցություն իր վարչարական կարողություններով կունենա։ Սա շատ կարեւոր հանգամանք։ Պարոն Մարության, տեղական շուկան բավականին հագեցված է, շատ կազմակերպություններ կան, շատ այսպես ակտիվ է այս շուկան, արդյոք դուք փորձում եք նաև միջազգային շուկա մտնել, հաշվի առնելով այսպես հայաստանյան առանձնահատկությունները եւ այլը։ Համատության համար նշեմ, որ Վրաստանը արդեն բավականին ակտիվ աշխատում է ոչ միայն տարածաշրջանում, այլ նաև արևելյան Եվրոպայի շուկայ էլ է մտել եւ կարողանում է բնակարանները վաճառել։ Եվ շատ հաճախ հայ սպառողներին ծանոթների շատերը նույնիսկ բնակարան ունեն Վրաստանում, Բաթումիում կամ Թբիլիսիում, օրինակի համար։ Ես հակառակը չունեմ այսպես, որ երբ որ վրացին այսպես այստեղ բնակարան ձեռք բերի, ինչպես անենք, որ մտնենք միջազգային շուկա, հա, թեկուզ տեղ, չասենք միջազգային, լավ, տեղական շուկա գոնե կարողանանք մտնել, եւ արդյոք դրա համար մեզ հարկավոր է նաեւ օտարերկրյա ներդրողներ, այս ինչպես իրանց ներգրավենք այս process-ների մեջ։ Ներեցեք հստակեցնեմ հարցը, միջազգային շուկա ասելով, որ մենք սպառողներ ներգրավենք միջազգային շուկայից, ովքեր Հայաստանի բնակֆոնդից կօգտվեն, թե մենք գնանք շինարարություն անենք։ Ես երկու տարբերակներն եմ դիտարկում եւ նաեւ ներդրողներ բերենք, հա, օրինակ օտարերկրացի կառուցապատողներ, տեղական կառուցապատողի հետ համատեղ ծրագրեր իրականացվի։ Պես փորձի փոխանակ։ Արդարացիորեն շատ ճիշտ եք նկատում, եթե մենք խնդիր ենք դնում Վրաստանից կամ կարևոր չի այլ պետություններից սպառողներ ներգրավելու, անշուշտ այստեղ պետք են լինելու նաև որոշակի միջազգային հայտնի բրենդների հետ համատեղ իրականացվող պրոյեկտներ, որտեղ շատ պարզ է։
Գիտեք ինչ, ML Mining-ը կամ մեկ այլ կառուցապատող շինարարական ընկերություն Հայաստանում շատ հայտնի է, մեծ հեղինակություն վստահություն ունի, բայց Բաթումիում կամ, չգիտեմ, Քոբուլեթիում ապրողի համար կամ Թբիլիսիում ապրողի համար միայն կայքով կամ լրահոսով ծանոթանալը դեռ շատ քիչ բան է նշանակում, եւ դա տարածված մոդել է ամբողջ աշխարհում, հա, համատեղ իրականացվող բաները, բայց մենք պետք է հասկանանք այդ մարդիկ ինչի են այստեղ անշարժ գույք ձեռք բերելու։ Հայերը Բաթումիում ձեռք են բերում, որովհետև որպես ներդրումային գույք առնվազն իրենց կարծիքով, թե պետք է իմ ինֆորմացիայով շատ-շատ նաև խաբեություններ տարբեր դեպքեր են լինում, գրավիչ է, այսինքն դրանք ապարտ հոթելի ձևաչափով ինչ-որ կառուցապատման պրոյեկտներ են, որտեղ մարդը տարվա մի մասը տալիս է կառավարման եկամուտներ, պետք է գեներացնի, տարվա ինչ-որ օրեր նաև իրավունք ունի բնակվելու։ Եվ այստեղ մի կարևոր գրավիչ ամենաառաջին բանը կա ծովը, ծովի առկայությունը, որը ցավոք սրտի դեռևս չունենք, դեռևս չունենք։ Մի գուցե օրինակ այդ լեռնադահուկային ոլորտների մեջ զարգացումը, հա, զբոսաշրջային գոտիների ծովին փոխարինիչ որպես ինչ-որ կերպ կաշխատեն, բայց Երևան քաղաքում այդ տեսանկյունից ներդրումային գույք կարող է լինել միայն այդ ապարտ հոթելների ձևաչափով ապագայում։ Ինչ վերաբերվում է դրսի շուկաներ գնալ, տեսեք, ձեր երկու ասած ուղղությունն էլ կարծում եմ նաև մեծապես կախված է խաղաղության օրակարգից, որքանով դա իրագործելի կլինի, դա աստված մենք արժանապատիվ երկարաժամկետ խաղաղությունն ունենանք, եւ այդ համատեքստում այո, նաև այդ միջազգային խաղացողները Հայաստանում հետաքրքրված կլինեն, նաև մեր ռեսուրսները ուրիշ տեղ տեղափոխվելը միգուցե ավելի հեշտ կլինի, նույն մեր ընկերության համար ունենալով այդ մեծ տեխնիկական պարկը, սարքավորումների պարկը, փորձառությունը, ինչ խոսք ապագայի հեռանկարներում կա այլ շուկաներ տեղափոխվելու, սակայն առաջնահերթ, ինչպես նախորդիվ խոսեցինք, մենք երկու մեգա նախագիծ ունենք պետության հետ իրականացվող, հա, եւ առաջնահերթ օրակարգում այդ նախագծերի փարքով ավարտումն է։ Դրանից հետո ընկերությունը իրեն տեսնում է Հայաստանի Հանրապետությունում շինարարության այլ ոլորտներում, կրկին հաշվի առնելով այն հանգամանքը, որ արժե չխթայի զգալի մասը արդեն իսկ յուրացված է ամբողջությամբ, մնում է միայն տեղափոխվել այս ոլորտներ, հա, եւ նոր դրանից հետո միջազգային շուկաներ ելքը, որը ավելի գեոպոլիտիկ եւ տարբեր հարցերով է պայմանավորված։ Շնորհակալ եմ պարոն Մարության հետաքրքիր զրույցի համար։ Իսկ ես, հարգելի հետևորդներ, հուսով եմ այս հաղորդումը բավականին հետաքրքրեց, տեղեկատվություն ստացաք եւ կարող եք նաեւ որոշումներ կայացնել արդեն շուկայում։ Այո, անշարժ գույքի շուկան սովորական շուկա չէ եւ չէ կարող սովորական ապրանքի ձեռքբերման տրամաբանությամբ գործել։ Հետևաբար խորհուրդ այս կամ այն, այսպես խոշոր գնում, հատկապես անշարժ գույքի գնում կատարելիս, խորհրդակցել մասնագետների հետ, իրավաբանների հետ, ֆինանսիստների հետ կամ այսպես քաջատեղյակ մարդկանց խորհուրդները լսեք։